Նախագահ պատասխանեք, Ադրբեջանը շարունակում է նոր պահանջներ դնել Հայաստանի առջև և պարտադրում է իր խաղի կանոնները, այսպես ասենք, որպեսզի ստորագրվի խաղաղության պայմանագիրը, վերջին հայտարարությունների ծանոթ է կապված եւ Զանգեզուրի Միջանցքի եւ Սահմանադրության փոփոխության վերաբերյալ։ Ինչ եք կարծում, ի վերջո ո՞րն է Ադրբեջանի նպատակը եւ արդյոք Հայաստանը հերթական անգամ կգնա զիջումների։ Մենք մեր օրակարգը ունենք եւ բանակցությունները շարունակվում են եւ ես ԱԳՆ-ի վերջին հայտարարությունը երեք կարդացի, որը նրա մասին է, որ մեր օրակարգի կարևոր կետերից մեկը երկկողմանի համատեղ ընդունվել է եւ սա շատ կարծում շատ կարևոր կետ է բանակցությունների շարունակությանը։ Բայց Ադրբեջանը փոխել է ձեր ճամանակ։ Հայաստանը հայտարարում է, ասում է, քանի սահմանադրության հռչակագրում փոփոխություն չկա, մոռացեք խաղացել։ Մենք այդ մասով էլ ենք համապատասխան հայտարարություն արել եւ դրանից Հայաստանը պատրաստ է փոխել սահմանադրությունը Ադրբեջանի պահանջով ոչինչ։ Հանուն խաղացան Հայաստանի Հանրապետությունը իս սահմանադրությունը կարող է փոխել այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սահմանադիրները այդպես կորոշեն։ Որևէ երկրի պահանջով Հայաստանի Հանրապետությունը իր սահմանադրությունը չի փոխում։ Հայաստանի Հանրապետությունը փոխի իր սահմանադրությունը կամ չի փոխի իր սահմանադրությունը, դա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի սահմանադիրի որոշելիքն է։ Միայն եւ միայն։ Մի բան, մենք էլ հարց ենք ներեք, էլի ու բանալիություն, հայ ժողովուրդը ինչու Ալիևի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ տեղեկացա, որ խաղաղության պայմանագրից դուրս է հանվել տարած ճանապարհների ապահովչապատման հարցը եւ թողնվել է հետոյի։ Ինչի բաց եւ թափանցիկ չէ ժողովրդի հետ եւ այդ հարցի դուրս թողումը խաղաղության պայմանագրի ստորագրումից արդյոք հետագայում էսկալացիայի տեղ չի թողնում։ Ես կարծում եմ մենք բավարար բաց եւ թափանցիկ ենք եւ դուք բավարար ժամանակին բոլոր տեղեկատվությունները։ Պարոն Պապայան, Լարսի հետ կապված, դուք Լարսին այլընտրանք շարունակում եք գտնել կամ փնտրել, ինչպես Վահան Քերոփյաններանում։ Այս օրերին բարբերաբար էլի մամուլում տեղեկություն են տարածում, որ Լարսում էլի մեծ կուտակումներ են, մի քանի 100 բեռնատար կա հայկական կողմից կանգնած, ու տուրիստական սեզոնն էլ է դրան նպաստում։ Հիմա Վահան Քերոփյանը փորձում է լաստանավ ձեռք բերել, չստացվեց, չգիտեմ այլ ճանապարհներ։ Ստացվել է ի՞նչ եղավ այդ լաստանավով։ Լաստանավով, լաստանավի զուգահեռ Ռուսաստանը մեծացրել է թողունակությունը Լարսի միջոցով, որի պարագայում դրա կարիքը այլևս չի եղել։ Լաստանավում ենք։ Լաստանավը վարձակալված է եղել։ Դուրա, չէ, եղել է հիմա կա աշխատանք։ Դե հիմա դրա կարիքը չկա։ Չկա կարիքը։ Չկա կարիքը։ Այդքան բա հիմա Լարսում ավելի լավ է ճանաչում։ Մեր տնտեսվարողները շարունակում են օգտվել այդ ճանապարից եւ շարունակում են համարել այդ ճանապարը թեկուս հերթին միջոցով, հերթերի միջոցով ավելի նախընտրելի եւ այսպես ասեմ, այդ հերթերը իմ կարծիքով առաջիկայում կքչանան եւ այդ խնդիրը կլուծվի։ Իսկ 4 նավահանգստի մասով ի՞նչ կա, այդ ծրագիրը կյանքի կոչվելու է թե ոչ։ Կա տեխնիկա տնտեսական ուսումնասիրություն 4 նավահանգստի հետ կապված, որտեղ նշված են, որ որոշակի պայմանների արկայության պարագայում այդ պրոյեկտը արդյունավետ է եւ որոշակի պայմանների դեպքում ոչ։ Եվ բնականաբար մենք հետևում ենք գործընթացների, եթե այդպեսի այն պահին, երբ որ մենք համարենք, որ նպատակահարմար է արդեն մտնել այդ գործընթացի մեջ կմտնենք, քանի դեռ ոչ չէ։ Ստաբը Վահան Քերոփյանի ծրագրերը ինչի՞ դարձան, չեն շարունակվելու կամ արդյունավետ չէին կամ ճիշտ չէին։ Հիմա դուք այլ բաներ եք անելու։ Մենք շարունակելու ենք, դա կներեք, Վահան Քերոփյանի ծրագրերը չեն, դրանք Հայաստանի կառավարության ծրագրերն են, եւ նույն երբ որ ուսումնասիրում տեխնիկատնտեսական ուսումնասիրություն, դա Հայաստանի կառավարությունն է այդ գումարը ծախսել, որպեսզի ինքը հասկանա, այդտեղ արժի շատ մեծ ներդրում անել, թե ոչ։ Քերոփյանները լոբինգ անում, Քերոփյանները նախաձեռնողը, Քերոփյանները ստացած գովազդումը, դա այդ մասի, որ այո, հիմա Լաստանավ կունենանք, Հայաստանը պատմության մեջ առաջին անգամ Լաստանավ կունենա, 4 նավահանգիստ կունենանք, ի՞նչ եղան դրանք։ Ես նշեցի 1-ից են ասում, 2-ից են ասում։ Ես նշեցի արդեն։ Այսա Մայբախ են կարտադրել։ Ես նշեցի արդեն։ Եվ անշեցի օրինակ ինչ է տեղի ունեցել Լաստանավի հետ։ Լաստանավը ինքը պրոյեկտ է, որը մի X պահի, երբ որ
կար Լարսում թողունակության խնդիր, դա անհրաժեշտ էր եւ օգտվել են մեր տնտեսվարողները, բայց շատ կարճ, որովհետեւ զուգահեռ Լարսի թողունակությունը ավելացել է եւ դա տնտեսապես դարձել է ոչ նպատակարար։ Այսինքն դա, տեսեք, այսինքն դա պահեստային տարբերակ է, որը այդ պահին կառավարությունը որոշել է ունենալ այդ տարբերակը, սակայն հետագայում, երբ որ այդ պահեստային տարբերակից օգտվելու կարիքը տեղի չի եղել, չենք օգտվել եւ չենք օգտվում այդ տեսակով։ Հիմա Լաստանը որտեղ է կանգնած։ Մերն է թե մերը։ Դա Լաստանը դա վարձակալվել է։ Հիմա հետ ենք տվել նորից։ Ինչ որ հոլանդական ընկերություն։ Գնանք, երբ որ վարձակալվում է, ի՞նչ է տեղը։ Այսինքն վարձակալը օգտագործել են։ Ոչ, ոչ, վարձակալի բանը հետո չենք օգտագործել։ Դա տեսական օգուտ ստացել ենք մենք դրանից։ Ասում եմ, ինքը մի քանի 4 անգամ կարծեմ գնացել եւ եկել է, որից հետո այդ խնդիրը լուծվել է։ Բան նախարար, ներողություն, հարցը կամ անդրադառնանք ձեր խնդրին։ Ռուսաստանը թույլ չէ տալիս, որ Հայաստանից մի բանջարեղեններ հատ տեղափոխվեն իր երկիր վաճառքի համար։ Էսի բան չկա։ Չէ, Սինդիա անվտանգության պետական դժվար է։ Որոշ ընկերությունների դեպքում խնդիրներ են հայտնաբերել եւ այդ ընկերությունների այսպես ծածկ չենք, բայց դա չի նշանակում, որ Հայաստանի չէ, դուք պետք է ճիշտ ձևակերպեք։ Կարելի է ես հարցը ձևակերպեմ, դուք մտածեք, խնդիրը լուծվեց արդյոք այստեղ քաղաքական ենթատեքստ կար թե ոչ, թե իսկապես ինքը տվյալ ընկերությունները ունեին խնդիր։ Ես այսպես կարող եմ ասել, որ մենք ունենք հարավոր ընկերություններ, որոնք որ արտահանում են, գործընթացը կա եւ ցավոք այդպիսի նաեւ ընկերություններ են եղել, որոնք որ նման խնդիրների առաջ ես այդպեսի չգիտեմ ինչ նկատել եք, ես ուզում եմ ասել, որ հիմա մենք գործընթացը նորմալ բունով գնում է եւ ՍԱՏՄ-ն պետք է ակտիվ աշխատի, որպեսզի նման իրավիճակներ, կրկնություններ չունենան։ Շնորհակալություն։